Շնորհակալություն։ Հարցս վերաբերվելու է այն հանքերին, որոնք ժամանակին փորձակնություն են անցել եւ ստացել են թույլատվություն, սակայն տարիների ընթացքում գործունեություն չեն ծավալել։ Եվ ահա նման դեպքերի համար պարոն Ավինյան ՇՄԱԳ եւ փորձակնության մասին հայտնի օրենքի 20-րդ հոդվածի 4-րդ կետի համաձայն փորձակնական եզրակացությունը կորցնում է ուժը, եթե նախատեսվող գործունեության իրականացումը չի սկսվում փորձակնական եզրակացություն տրվելուց հետո 1 տարվա ընթացքում։ Հարցս հետևյալն է. քանի ընկերության փորձակնական եզրակացության է հայտնել իրենց փորձակնական եզրակացության ուժը կորցրած ճանաչելու մասին, սա մեկ, եւ երկրորդը, խնդրում եմ պատասխանել, թե ինչու ընդունման պահից ի վեր, իսկ դա 2014 թվականն է, մինչ օրս այս օրենքի 20-րդ հոդվածի 7-րդ մասի եւ 21-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետը երբեք չեն կիրառվել եւ շարունակում են չկիրառվել։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան, անկեղծ ասած չգիտեմ դա հարցապնդման հարցերի շարքում կար այս հարցը թե ոչ, ես կարող եմ ասել, որ այո, նմանատիպ ընկերություններ կան միանշանակ եւ մեր ոլորտի օրենսդրության, ՀՊԱ-ի դրությամբ թերությունների վերաբերյալ նաեւ մենք որոշակի շրջակայմիջավայրի նախարարությունը եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը որոշակի մշակումներ իրականացրել է, ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այդ ոլորտի օրենսդրությունը ինքը շատ եւ շատ թերություններ ունի, շատ եւ շատ հակասություններ ունի ինքն իր մեջ, որովհետեւ եթե շատ ուղիղ մեկնաբանենք կոնկրետ հոդվածներ, 0.001% հանքարդյունանման շեղման դեպքում, հանքարդյունանման ընդերք օգտագործման թույլտվությունը կարա չեղարկվի։ Այսինքն այնտեղ նաև որոշակի էլի մեկնաբանությունների խնդիր կա, միանշանակ համաձայն եմ, որ այդ խնդիրը կա, եւ եթե չեմ սխալվում, 28 ընկերություններ այդ ռիսկի տակ կանգնած են, որովհետեւ չեն շահագործել, ինչ որ հետագա հետազոտությունների համար են դիմել, այսինքն ինչ որ էլի ընթացակարգով դիմել են, եւ հիմա կամ պետքա չեղարկվի նրանց թույլտվությունները եւ նորերը տրվեն, կամ պետքա օրենսդրական լուծումների գնանք, որովհետեւ այս պայդրությամբ իրականում ոնց հասկանում եմ ուժել չունեն օրենքի այդ թույլտվությունները։ Արձագանքեք Տիկին Թանդելյան։ Սխալվում եք, 28-ը չեն, 21-ն են։ Պարոն Ավինյան, իմ հարցը բխում է ձեր պատասխաններից մեր հարցապնդմանը, հետևաբար վավերեն եւ պատասխանելու ենթակա։ Եվ արդեն երրորդ կառավարության անդամից եմ լսում բացատրություն, թե ինչու օրենքը չի կիրառվում, այնինչ օրենքը հստակ սահմանում է, թե ինչ պետք է անել։ Չկիրառելը բացատրության ենթակա չէ։ Դուք կարող եք բերել օրենքը փոփոխել եւ այստեղ դեբատ ունենայինք, թե արդյոք փոփոխման արժանի է թե ոչ, բայց օրենքը չկիրառելը կառավարության անդամի կողմից դա բացատրելն ու արդարացնելը իմ ականջներին ուղղակի չեն հնչում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Թանդիլյան ձեր քննադատության համար։ Համոզված չեմ, որ կկարողանամ միանշանակ եւ հստակ մեկնաբանել արդյոք ձեր պնդումները իրավացի են թե ոչ։ Այնուամենայնիվ կարծում եմ մեր գործընկերները համապատասխան գերատեսչություններից անհրադարձ կկատարեն, բայց ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ օրենքում միանշանակ ունենք խնդիրներ, եւ այդ խնդիրները ՀՊԱ-ի դրությամբ մեր ուշադրության կենտրոնում են։